հարկարժան հույս Հայաստանի նախաձեռնության աչակիցներ, հիշեցնում եւ դերեկացնում եմ ձեզ, որ քնահատման շահում 500 դոմսերից մնացել է ընդամենը 229 դոմս։ Եվ այս քնահատման շահում խաղարգության ողջ շահույթը դրամատրելու ենք այս տարվա ավարտին Հայաստանում մեր երկրորդ հույսի միջոցառում իրականացնելու, որի ընթացքում 100 գարիկավոր ընտանիքների բարեսիրական եւ հոգեվոր նպաստ ու սնունդ ենք դրամատրելու։ Հուսով եմ նախադեպված այս 500 դոմսերը կսպարվեն եւ անհրաժեշտությունը չեն ունենար հետացկել եւ հունիսի 1-ին Facebook Live-ով գիրականացնենք գնահատման շահում խաղարգության միջոցառումը։ Մնացել է ընդամենը 1 ամիս, շտաբեք ու շահեք 20 գրամ ոսկի որպես քնահատանք։ Դոմսերը ձեռք բերելու համար GoFundMe ծրագրին $10 եք փոխանցում եւ անմիջապես մենք ցեզ ենք ուղարկելու դոմսը։ Միացեք մեզ այս հայրենասիրական, բարեսիրական խաղարգությանը։ Ձեռք մեկնենք մեր գարիկավոր հայրենագիտներին։ Աստված օրհնեց ձեզ, լավ մնացեք։